Բարև ձեզ, սիրելիներս, բարև ձեզ, իմ լավ հետևորդներ, YouTube-յան և Instagram-յան ալիք։ Երկար մտածելուց հետո որոշեցի գնել էլեկտրական մաքրող սարք դիմահարդարման վրձինների համար և, ճիշտն ասած, որոշեցի միանգամից բացել և փորձել հենց ձեր հետ, որպեսզի ասեմ ճշմարտությունը՝ արժե, թե ոչ։ Շատ կասկածամիտ էի, չեմ թաքցնում, և սկսենք հիմա միասին այն օգտագործել։ Ասեմ ձեզ, որ ինքը պահանջում է միայն ջուր և սառը ջուր, չի ասում տաք, բայց ես ձեզ խորհուրդ կտամ գնելուց հետո ավելացնեք տաք ջուր և մի քիչ ձեռքի օճառ։ Եվ այն կտեսնեք, որ ավելի հեշտ է, հեշտացնում է ձեր գործը։ Առաջին անգամ պտտացնելուց հետո, ճիշտն ասած, ես նայեցի, տեսա, որ արդեն ջուրը պղտորվում է, և սկսեցի պտտացնել երկրորդ անգամ նույն ջրի մեջ։ Եվ եկա այն եզրակացության, որ ինքը պետք է ջուրը փոխել երկու անգամ, որպեսզի դուք տեսնեք ջրի պարզությունը։ Ժողովուրդ ջան, ասեմ ձեզ, սա ռեկլամ չի, ես սա անում եմ ձեր համար, ուղղակի կիսվում եմ իմ գնած սարքով և խորհուրդ կտամ՝ գնեք։ Հիմնական, ասեմ նրանց, ովքեր որ շատ են օգտագործում այսպիսի վրձիններ, և ձեզ ասեմ, որ վրձինների մեջ մնում են բավականին բակտերիաներ։ Մենք, ճիշտ ասած, շաբաթը մեկ անգամ լվանում ենք այն, բայց երբ որ ունեք այս սարքը, դուք կարող եք այն անել օրը մեջ, երկու օրը մեկ, երեք օրը մեկ։ Եվ հիմնականում խոսքս դիմում եմ երիտասարդ աղջիկներին։ Գիտեմ, որ այսօր բավականին շատ տրենդային է օգտագործել տարբեր մակիաժներ։ Քանի երբ որ մենք երիտասարդ ենք, դա թաքցնելու բան չի։ Ես ուղղակի, գիտեք, որ պարզ մարդ եմ, մենք չենք գնում բրենդային բավականին թանկ հաճույքներ կամ օրգանիկ եւ այլն։ Գնում ենք այնտեղից, որտեղ մատչելի է, եւ չենք նայում բաղադրությունը, թե ինչ է իրենից պարունակում։ Դրա համար, սիրելի երիտասարդ աղջիկներ ջան, գնեք սա եւ չեք փոշմանի, եւ ձեր խոզանակները կլինեն միշտ մաքուր։ Դուք չմոռանաք, որ այս խոզանակների մեջ մնում է ձեր տոնային կրեմը եւ ընդհանրապես մակիաժը, եւ այն առաջացնում է բակտերիա։ Իսկ ինչու փչացնեք ձեր գեղեցիկ մետաքսյա մաշկը, դեռ ձեր մաշկը ձեզ շատ-շատ պետք է։ Եվ ես գիտեմ, որ բոլոր երիտասարդները առավոտյան արթնանում եք, շտապում եք, շտապում եք եւ ձեր խոզանակները ամեն օր չի լվացվում։ Իսկ այս սարքը ձեզ կօգնի պահեք ձեր հիգիենան։